Գաղափարից դեպի իրագործում Bizap Global Forum-ի այս տարվա խորագիրն է։ Այն կրկին կանցկացվի Դիլիջանում սեպտեմբերի 5-ից 11-ը։ Մեկ շաբաթ տարբեր մտածելակերպ ու գաղափար ունեցող ապագա գործարարները կհավաքվեն մի վայրում, կսովորեն հմուտ մասնագետներից, փորձառու մենտորներից կլսեն խորհուրդներ, կստանան աջակցություն իրենց նախագծերը կատարելագործելու և ավարտին հասցնելու համար։ Կլինեն պլանային քննարկումներ, տեսական ու գործնական դասախոսություններ։ Bizap Global Forum-ն իրականացնում է Հայ Գործարարների Ասոցիացիան, աջակցում է Տաշիր ընկերությունը։ Սա մի յուրօրինակ հարթակ է, որը 7 օրերի ընթացքում ինտենսիվ բիզնես դասախոսություններ է կազմակերպում սկսնակ և երիտասարդ բիզնեսմենների համար։ Ինչով է տարբերվում Bizap Global Forum-ը մնացած բոլոր ֆորումներից։ Մեր թիմերը աշխատում են մենթորների հետ, և 7 օրերի ընթացքում մենթորները կատարելագործում են այդ ծրագրերը։ Գրեթե ամեն ժամ աշխատում են ծրագրերի ղեկավարների, թիմերի հետ և փորձում են հնարավորի նսանել, որպիսի վերջին օրը, փիչինգների օրը, ծրագրերը գրագետ հանդես գան ժյուրիի առջև։ Ձևավորվում է երիտասարդ գործարարը, որը որ մենք ունենք պրոյեկտներ, որոնք ծրագրի շրջանակում 80%-ով վերափոխվել են, այսինքն իրենց մոտեցումը, որովհետև շատ կարևոր է, որ բախվեն գործարար համայնքի հետ, տեսնեն առաջատար մասնագետներին, լսեն իրենց կարծիքը և միևնույն ժամանակ պահպանեն իրենց մեջ այս սերը սեփական գաղափարի և կներեք արտահայտության, ասած դու պատծակելու, որովհետև առանց դրա այսօր աշխարհում անհնար է։ Չեմ ասի 80, բայց մոտ 60%-ով մեր նախագիծն է փոխվել, որը որ Medu.am-ն է, որը որ սոցիալական պրոյեկտից դարձավ աշխատող բիզնես։ Bizap Global Forum-ին ներկայացվել է մասնակցելու 300 հայտ, ընտրվել է դրանցից 50-ը։ Լավագույն նախագծերը կկարողանան ներգրավել խոշոր ներդրումներ։ Գործակցության հուշագիրը կստորագրվի սեպտեմբերի 20-ին Երևանում Armenian Business Forum 2022 ամենամյա առաջատար գործարար համաժողովի ժամանակ։ Armenian Business Forum-ը դա մի հարթակ է, որը համախմբում է 400-ից ավել հաջողակ գործարարների, որոնք որ հնարավորություն են ունենում կիսվել իրենց փորձով և միանշանակ նաև նոր գործարար կապեր ստեղծել։ Անցած տարի եղել է հաղթող 9 թիմ, նրանցից մի քանիսը պատմեցին ֆորումի ընթացքում ստացած գիտելիքների, դրանից հետո իրականացրած նախագծերի ու ձեռքբերումների մասին։ Այդ 7 օրերը մեր ստարտափի համար եղան իրոք բեկումներին օրեր, որովհետև մենք գնացինք որպես լավ միտք և անդրանց ծրագրի մի տարբերակ ունեցող թիմ, և դուրս եկանք որպես լավ ծրագրի հաղթող թիմերից մեկը։ 2022 թվականի սկզբին մենք արդեն ստացանք մեր ֆինանսավորումը, որը կարող է նշել Հայաստանի շրջանակներում բավականին մեծ գումար է, որը որ նախկինում մեր ստարտափերից հասանելի չի եղել, և Bizap ծրագրի շնորհիվ այդ ամբողջը իրականություն դարձավ։ Եթե մենք խոսում ենք բիզնեսի կարծրատիպերից, ապա Հայ Գործարարների Միությունը և Bizap Global Forum-ը կոտրում այդ կարծրատիպերը, ոչ թե խնամի ծանոթ բարեկամ ինչ-որ գործի տեղավորելով, այլ զրոյից մարդուն վերափոխելով դեպի բիզնեսմեն։ Փաստացի մենք կարողացանք ընդլայնել թիմը, փաստացի կարողացանք անհամեմատ ավելի մեծ բյուջե մեր ներդրողի ջանքերով ավելի մեծ բյուջե տրամադրել թե մեր գովազդային արշավին, թե մեր դասախոսությունների նկարահանմանը և թե մեր ունեցած նյութատեխնիկական հագեցվածությանը։ Շնորհակալ եմ, որը սրբացավ 24 ժամ շաբաթը 7 օր ձեր կողմն է, և երբ ասում են գործարարների միություն, դա իրոք միություն է, որտեղ դուք կարող եք գտնել ձեր բոլոր հարցերի պատասխանը, եթե ունենք խնդիր, ձեզ միշտ կօգնեն լուծել այդ խնդիրը, և եթե առավելիորեն դուք ուզում եք ստանալ ֆինանսավորում ձեր խելահեղ թվացող գաղափարի իրագործելու համար, Bizap-ը հենց այնտեղն է, որտեղ որպես այդ ամբողջ ճանապարհը ստացման միանշանակ խորհուրդ կտամ դիմել։ Bizap Global Forum-ն աջակցում է ոչ միայն սկսնակներին, այլև ներդրումներ է կատարում որոշակի ճանապարհ անցած, բայց ընդլայնման կարիք ունեցող ծրագրերում։ Քայլթեքը դրանցից մեկն է, որն իրականացնում է սոցիալական բարեգործական ծրագրեր։ Ընկերությունը վերականգնողական ու աջակցող սարքեր է արտադրում։ Հայաստանում նման արտադրություն չկա, միջդեռ կա մեծ պոտենցիալ դուրս գալ միջազգային շուկա։ Մեզ բարդ վիճակվեց մասնակցել Bizap Global Forum-ին և դառնալ հաղթողներից մեկը։
միանշանակ կարող եմ խոսել այն ձեռբերումների մասին, որ մենք այս մեկ տարվա ընթացքում գրանցեցինք, դա սկսած թիմի ընդլայնումից, որը գրեթե 30 թիմակիցներ ունենք ու գաղափարակիցներ, սկսած նորարարական պրոդուկտներ հանելն է միջազգային շուկաներ, որում մեզ շատ օգնում է և Տաշիր խումբը, և networking-ը, և բոլոր հնարավորությունները, որ մեզ ընձեռվում են. Կարևորում եմ, որովհետև հայկական պրոդուկտը դուրս է գալու առաջիկայում տարածաշրջան և այնուհետև նաև տարածում է ունենալու այլ երկրներ։ Բիզապ Գլոբալ Ֆորումին դիմելու համար կարևոր բաղադրիչ է, որ ծրագիրը լինի հայկական և ինովացիոն։ Եզրափակիչ փուլից հետո կընտրվեն մինչև 10 լավագույն նախագծեր, որոնց համար կապահովվեն ներդրումներ։